Պարոն Գաբրելյան, ուզում եմ անդրադառնանք տարածաշրջանում Թուրքիայի ակտիվությանը, Թուրքիայի քաղաքականությանը, տարբեր գնահատականներ են հնչում, թվում երկրորդ նախագահ Քոչարյանը օրինակ նշում է, որ տարածաշրջանում Թուրքիայի հավակնությունները զսպող միակ գործոնը կարող է Ռուսաստանը լինել, արդյոք կիսում եք այս մոտեցումը ու ինչպիսի ազդեցության մեխանիզմներ են հնարավոր Թուրքիայի վրա? Իհարկե, ցանկության դեպքում Ռուսաստանը կարող է լուրջ զսպիչ ուժ ունենալ Թուրքիայի համար, բայց վերջին շրջանում կապված Պուտին Էրդողան սերտ հարաբերությունների հետ, ես կասեմ, ընդհակառակը հենց Պուտինի թույլ տվությամբ կամ առնվազն չարարկելու պայմաններում, օրինակ Թուրքիան մի քանի ռազմական ներխուժում իրականացրել Սիրիա, Բոշակ առումով նաև ԱՄՆ-ի թույլ տվությամբ, և նաև Էրդողանը նախապես հաշվի առել բնականաբար Պուտինի վերաբերմունքը Լիբիական հարցում, որպեսզի կարողանա ճիշտ հաշվարկել թուրքական այնտեղ ռազմական ներխուժման հետևանքները, բայց ասել, որ միակն է Ռուսաստանը, իհարկե ոչ, անգամ եթե հիմա մենք տեսնենք, ինչ որտեղ դարձել է ընդհակառակը, մենք տեսնենք, որ նույն արևելյան միջերկրյա ծովում Թուրքիայի հրահրած այս թեժացման արդյունքում ողջ աշխարհը այսպես այս կամ այն չափով դուրս է եկել հենց Թուրքիայի դեմ, և այս պարագայում Էրդողանի միակ քիչ թե շատ լուրջ հույսը մնում է հենց Պուտինը, Ռուսաստանը, որը այդքան բացեիբաց դեմ չի հանդես գալի Թուրքիայի այդ միջերկրածովյան նկարտումներին, իսկ այն, որ Թուրքիան հրահրել է այսպիսի թեժացման շրջանում, ես դա ներքաղաքական հենք եմ տեսնում առաջվերթին, և հիմնական գործոնը այն է, որ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի հետ Էրդողանը մրցակցում է, Քեմալը հայտնի է որպես, այսպես ասենք, Սևրը պատրած Թուրքիայում, այդպես է հայտնի Սևրը պատրած առաջնորդ, հիմա Էրդողանը փորձում է հնարել այնպիսի բան, որ իբրև թե Թուրքիային պարտադրում են ծովային Սևր, և ինքն էլ ցանկանում է պատմության մեջ մտնել որպես ծովային Սևրը պատրած առաջնորդ, և իհարկե Թուրքիայի տնտեսական բարդությունները Էրդողանը որևէ ուրախացնելու բան չունի իր ժողովրդին, անգամ գազը շատերը վիճարկում են, որ հայտնաբերել էր, և նման պայմաններում նա նման քայլերի է դիմում իր ժողովրդին, այսպես ասենք, ռազմատենչ հայտարարություններով կերակրելու, որովհետև տնտեսական պլանում իսկապես որևէ ուրախացնող բան չկա, թուրքական լիրան մեծապես արժե զրկվել է, շարունակում է գահավիժել, կորոնավիրուսը երկրորդ ալիք է կարծես սկսում արդեն Թուրքիայում, և շատեր ընդհանրապես նույն օրինակ Ահմեդ Դավութողլուն չի հավատում թուրքական իշխանությունների հայտարարած պաշտոնական թվերին, ընդգծվում է նաև, որ տուրիզմի թվերն են մեծացնում, իբրև թե այսքան տուրիստ է եկել, և այլն, այնպես որ Թուրքիայում բավական վատթար տնտեսական վիճակ է, և դա նույնպես մղում է Էրդողանին նման արտաքին արկածախնդրությունը, և ժողովրդի ուշադրությունը շեղելու համար, և նաև արտաքին թշնամու արկայությունը, նրան հնարավորությունը տալիս այդ տնտեսական բարդությունը պատասխանատվությունը դնել այդ երկրների վրա։ Իսկ այդ արկածախնդրությունների շարքում կարող է լինել համատեղ որևէ սադրանքը Բաքվի հետ Հայաստանի սահմանների նկատմամբ, Ստեփանակերտում օրինակ այսպիսի հնարավորությունը չեն բացառում։ Իհարկե ոչինչ բացառել հնարավոր չէ, ամեն դեպքում տեսեք, որ Տավուշյան թեժացումը բավական չար կատակ խաղաց հենց առաջերտին Իլհամ Ալիևի վրա, նրան խոցելի դարձեց և երկրի ներսում, և Թուրքիայի առջև, և նաև Ռուսաստանի առջև, և այստեղ այսպիսի բան տեղ ունեցավ, մենք տեսանք, որ Տավուշյան թեժացման օրին Թուրքիան ինչ բանավոր մակարդակի աջակցություն ցուցաբերեց Ադրբեջանին, հետո նաև զորավարժություններ համատեղ, և դրա դիմաց Ադրբեջանը շարունակում է այժմ մեծ գին վճարել Թուրքիային, Ադրբեջանի ինքնուրույնությունը, անկախությունը զգալիորեն տուժել է նույն Իլհամ Ալիևի Թուրքիան, այսպես ասենք, շեշտակի մեծացրել իր ազդեցությունը Ադրբեջանում, շնորհիվ դրա, և փաստորեն տրամաբանությունը հուշում է, որ եթե Իլհամ Ալիևը ցուցաբերի խելամտություն և նաև ունենա այդ չափ ինքնուրույնություն, ապա այլևս երբեք նա չպետք է սահմանային սադրանքի դիմի մի քանի օրյա թեժացումներ հրահրի մեր սահմաններին, որովհետև ցանկացած նման պարագայում Թուրքիան աջակցում է Ադրբեջանին, և հետո նրան ստիպում է այդ աջակցության դիմաց վճարել, օրինակ Ալիևը հայտարարել է, որ Թուրքիան դառնալու է իրենց թիվ մեկ դաշնակիցը ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում, ասենք, այլ կերպ ասած դա նշանակում է, որ Թուրքիան պետք է դառնա Ադրբեջանի թիվ մեկ զենքի մատակարարը, մինչդեռ ներկայումս առաջին տեղում Իսրայելն է, երկրորդ տեղում Ռուսաստանն է, այսինքն Թուրքիան պատրաստվում է անցնել այս երկրներին դուրս մղել Ադրբեջանի զենքի շուկայից, նաև քաղաքական և տնտեսական մակարդակներով ենք մենք տեսնում թուրքական գրոհը, նույն արևելյան միջերկրածովի հետ կապված էր Թուրքիան պահանջում էր, որ Ադրբեջան աջակցություն հայտնի, և տեսանք այդ աջակցությունը ինչը բնավ չի բխում Ադրբեջանի շահերից,
քանի որ օրինակ եթե Թուրքիայից պահանջվում է, այսպես ասենք, աջակցություն հայտնել Ադրբեջանին միայն մեկ հարցում, այսպես ասած հայկական հարցում, ապա Ադրբեջանից հակառակը պահանջվելու է Թուրքիային աջակցություն հայտնել տասնյակ հարցերում կապված Էրդողանի արկածախնդրությունների հետ եւ դրանով խնդիրներ ունենալ այն երկրների հետ, որոնք խնդիրներ ունեն Թուրքիայի հետ։ Եվ ասեն Ադրբեջանը իսկապես գնալով դառնում է Էրդողանի տարածաշրջանային այդ նկարտումների հավակնությունների պատանդը։ Պան Գաբրելյան, Ռուսաստան մարնաքաղաքագետների հետ է զրուցում, ասում են Բաքուն սխալ գործեց, որ Թուրքիային ներքաշեց Հայաստանի դեմ գործողություններին, որովհետև Ղարաբաղյան հակամարտությունը կարող է տեղափոխվել դեպի ՀԱՊԿ ՆԱՏՕ հարճակատում։ Կարծում եք բանը դրան կհասնի։ Կարծում եմ կողմերը ամեն ինչ անելու են, որ բանը դրան չհասնի։ Իհարկե մասշտաբային ռազմական գործողությունները մի երկրի կողմից մյուս երկրի տարածքում պաշտոնական տասներում առաջխաղացում ունենալը արդեն ստեղծում է նման վտանգ, եւ հենց դրա համար էր, որ Էրդողանը շարունակ դիմում էր Տավուշյան թեժացման օրերին, դիմում էր Ռուսաստանին, որպեսզի նա, այսպես ասած, օգտագործի իր ազդեցությունը Հայաստանի վրա, թույլ չտա, որ Հայաստանը առաջխաղացում ունենա Ադրբեջանի տարածքում, այսպես ասենք, որովհետեւ Թուրքիան էլ Ադրբեջանի հետ ունի ռազմական փոխօգնության պայմանագիր, եւ բացի այդ դա նաև Էրդողանի իմիջի հարցն էր, որը, ինչպես վաղուց եմ նշել, դա նույնպես զգալիորեն վնասվեց Տավուշյան թեժացման արդյունքներով եւ Իլհամ Ալիևին է նույնպես, եւ ես այս համատեքստում իհարկե կարծում եմ, որ Էրդողանը դեռ կփորձի վրեժ խնդիր լինել մեզանից, հենց նա եթե հետագայում սադրանք տեղի ունենա, ըստ էության առաջերտի նրա շահերից է բխելու Իլհամ Ալիևը, նորից եմ ասում, եթե խելամտություն ցուցաբերի, այլևս երբեք չպետք է նման թեժացման գնա, քանի որ դա բերում է այդ երկրի Թուրքիայի կողմից այդ երկրի, այսպես ասենք, գաղութացմանը, այլևս զրկվում է ինքնուրույնությունից, Իլհամ Ալիևը որոշումներ կայացնելու ինքնուրույնությունից։